Հայկական հեռուստատեսության առաջին հաղորդավար, կին խորհրդանիշ, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ, 90-ամյա հայուհի, ով կյանքի 7 տասնյակ տարիները նվիրել է հայկական հեռուստատեսությանը։ Երկնագույն էկրանի թագուհի, անգնահատելի վաստակ հայկական հեռուստատեսության կայացման գործում։ Հազարի հասնող հաղորդումներ, հեռուստատեսային գործունեության երկար պատմություն ու մի ամբողջ կյանք եթերում։ Կին, ով արժանի է միայն Գրան Պրի հատուկ մրցանակի, ուշադրություն դեպի էկրան։ Գրան Պրի, կոչումը կին, ոսկե կոդ 2025 հատուկ մրցանակը շնորհվում է հանրային հեռուստատեսության ռահվիրա, լեգենդար հեռուստահաղորդավար Նարա Շլեպչյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում հանրային հեռուստաընկերության լեգենդար հեռուստահաղորդավար Նարա Շլեպչյանին։ Մրցանակը կհանձնի հայրենիքի պաշտպանության գործում մեծ ավանդ և ներդրում ունեցող հայ Արագած ռազմաարդյունաբերական ընկերության հիմնադիր տնօրեն Հովհաննես Ղարիբյանը։ Բարի երեկո, թանկագին բարեկամներ։ Շնորհակալություն եմ հայտնում Վարկանիշ ընկերությանը, հայրենիքին նվիրված, իրենց ընտրած բնագավառներում մեծ բարձունքների հասած մեր սիրելի կանանց մեծարելու, նրանց արժանին մատուցելու և պարգևատրելու համար։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, ես շնորհավորում եմ տիկին Նարային ստացած պարգևի համար, ուղղակի մի բան կուզեմ ասեմ։ Իմ ամբողջ գիտակից կյանքում ինչքան հեռուստացույց է հիշում եմ հեռուստատեսությունը, սկսում էր տիկին Նարայով, ավարտում էր տարին իրան տիկին Նարայով։ Ես շնորհավորում եմ իրան, ձեզ ցանկանում եմ երկար տարիների կյանք, առողջություն, երջանկություն, ուրիշ բան չունեմ ասել, շնորհակալություն ժողովուրդ։